Շարունակենք Սուրբ Մկրտության խորհրդի վերաբերյալ մեր դասընթացը ըստ Զաքարիա Վարդապետ Պաղումյանի 200 Սուրբ Մկրտության մասին գրքի։ Հանուն Հոր և Օրդվո և Օգնին Սրբո ամեն։ Առաջին, Սուրբ Երրորդության Աստվածության մասին պիտի սովորի մարդը։ Սուրբ Երրորդության դավանանքը քրիստոնեության հիմնակարն է և հոգևոր կյանքի առանցքը, առանց որի չի կարող լինել ճշմարիտ Աստված ճանաչողությունը։ Մեկ Աստծո, իբրև Սուրբ Երրորդության Վարդապետությունը, քրիստոնեությունը զանազանում է մի աստվացյան մյուս կրոններից։ Հա, մեր հավատքը տարբերվում է նրանից, որ մենք մեկ Աստված ենք դավանում, բայց այդ մեկ Աստվածը Սուրբ Երրորդություն է, մյուսների համար սա անկալելի չի։ Եթե մովսիսականության և իսլամի մեջ Աստված ասելով հասկանում են միայն Հայր Աստծուն, ապա քրիստոնեության մեջ Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Մեր եկեղեցում գործածվող և Սուրբ Գրիգոր Տաթևացու կողմից խմբագրված հանգանակում խոստովանում ենք։ Հավատում ենք, որ Սուրբ Երրորդությունը մեկ բնություն է, մեկ Աստվածություն, ոչ թե երեք Աստվածներ, այլ մեկ Աստված, մեկ կամք, մեկ թագավորություն, մեկ իշխանություն, արարիչ, երևացող և աներևույթ արարածների։ Ուղղափառ այս վարդապետությունից շեղումը և ոչ ճիշտ մեկնաբանությունները դարերի ընթացքում պատճառ են դարձել զանազան հերետիկոսությունների և աղանդների առաջացման։ Բնականաբար ընդհանրական եկեղեցին միշտ պայքարել է նրանց դեմ և գումարել տիեզերական ժողովներ, որոնց ընթացքում ուղղափառ տեսանկյունից ձևակերպել և սահմանել են աստվածային ճշմարտությունները։ Սուրբ Երրորդության խորհուրդը հնարավոր չէ բացատրել մարդկային տրամաբանությամբ, սակայն այն որոշ չափով ըմբռնելի է հավատքով և խորը հոգևոր ճգնությամբ և փորձառությամբ, երբ մարդը ճանաչում է իր արարչին։ Սուրբ Երրորդության անճառելի խորհուրդը բացահայտվում է աստվածային հայտնության, որ տեսնում ենք Սուրբ գրքում։ Ինչպես ընդհանրական, այնպես էլ հայոց եկեղեցու Սուրբ հայրերն ու վարդապետները իրենց հոգեշահ գործերում մեծ տեղ են հատկացրել այս վարդապետության բացատրության, այսինքն Սուրբ Երրորդության։ Նրանք փորձել են գեղեցիկ և հասկանալի օրինակներով հասու դարձնել Սուրբ Երրորդության անպատմելի խորհրդին, բայց անգամ նրանք էլ խոստովանում են, որ հողեղեններս մեր տկար մարդկային մտքով չեն կարող ամբողջովին ըմբռնել Սուրբ Երրորդության խորհուրդը։ Նրանք Սուրբ Երրորդության խորհուրդ հաճախ բացատրում են արեգակի օրինակով։ Արեգակը Հայր Աստված է, նրա ճառագայթը Որդի Աստված, իր ջերմությունը Սուրբ Հոգի Աստված։ Կամ ջրի բնությունը մեկ է, բայց այն կարող է լինել աղբյուր, գետ և ծով, որ ասում է, սա անընկալ է, անըմբռնելի է մարդկային մտքի համար, մարդկային մտքը չի կարող ընկալել Սուրբ Երրորդության խորհուրդը և բացատրել այն։ Եվ սրա համար մի լավ օրինակ կա, ավանդություն է այդպես, ասում է Սուրբ Օգոստինոսը շատ մտածում էր Սուրբ Երրորդության խորհրդի մասին, ուզում էր հասկանալ Սուրբ Երրորդության խորհուրդը։ Եվ ասում է մի անգամ ծովափով քայլելիս նկատում է մի մանկան, ինք է այդ մասին էր մտածում, Սուրբ Երրորդության մասին խորհրդածություններ անում, և մտածում է մի մանկան, որը տարօրինակ բան էր անում, հեռվից նկատում է, որ այս մանուկը փոքրիկ դույլով ջուրը ծովից վերցնում է և բերում է ինչ-որ մի տեղ լցնում է։ Հետո նորից գնում է ջուրը բերում, լցնում ջուրը և այսպես շարունակ։ Ինքը հեռվից սա նկատելով այդպես հետաքրքրությամբ գալիս մոտենում է մանկանը, տեսնում է մանուկը ավազի մեջ ծովափին մի փոս է փորել, խորացրել և ծովի ջուրը դույլով բերում լցնում է այդ ուրեմն փոսի մեջ։
Դե բնական է, որ ջուրը լցնում է, անմիջապես ավազի մեջ ջուրը ներծծում է, ինքը նորից է բերում, հարցնում է այս մանկանը, ասում է, մանուկ, ինչ ես անում, ասում է, ես ուզում եմ այս ծովը դատարկել այս փոսի մեջ, Օգոստինոսը ծիծաղում է, ասում է, միթե դու մտածում ես, որ այս ահռելի ծովը, դեր չի երևում, անծայրածի ծովը կտեղավորվի այս փոքրիկ փոսի մեջ, մանուկն ասում է, բայց դու ինչպես ես մտածում, որ Սուրբ Երրորդության ահռելի խորհուրդը կտեղավորվի քո փոքրիկ գլխի մեջ, հա, մարդկային սահմանափակության մեջ անսահմանափակ երրորդությունը չի տեղավորվի երբեք, և այս մասին էր այս փոքրիկ պատմությունը, այսինքն մարդը երբեք չի կարող հասկանալ Սուրբ Երրորդության խորհուրդը, մենք հավատում ենք և հավատքով ենք ընկալում, այլ ոչ թե հասկանում ենք. Երրորդություն բառը աստվածաշնչային չէ, այն սկսվում է կիրառել երկրորդ դարից սկսած, սակայն Սուրբ գրքի բազում հատվածներում խոսվում է այս վարդապետության մասին, աստվածաշունչը մշտապես շեշտում է Աստծո մեկության մասին և մարդկանց զգուշացնում, որ հեռումնը չաստվածներին պաշտելուց, հավատամքի մեջ էլ ասում ենք, հավատում ենք մենք մեկ Աստծո, ամենակալ հորը երկնքի և երկրի երևելիների և աներևույթների արարչին։ Սուրբ Երրորդության առաջին անձը հայր Աստված անծին է և անսկիզբ, այսինքն չի ծնվել և սկիզբ չունի։ Որդին երկրորդ անձը անժամանակ ծնունդ է, անժամանակ ծնունդ հորից, այսինքն հորից է ծնված, բայց ժամանակներից առաջ, անժամանակ, իսկ Սուրբ Հոգին անճառաբար բխում, ինչպես հայրն է հավիտենական, նույն ձևով էլ որդին և Սուրբ Հոգին, չկար մի ժամանակ, երբ կար հայրը և չկային որդին և Սուրբ Հոգին, ինչպես օրինակ ճառագայթը ջերմությունը արևից են, բայց նրա հետ միաժամանակ են, քանզի արևը չի կարող լինել առանց ճառագայթի և ջերմության։ Ոչ էլ աղբյուրը առանց ջրի և բխման, ոչ էլ միտքը առանց խոսքի և հոգու։ Հիսուս նույնպես Աստծուն հայր է կոչում, մարդկային հարաբերության մեջ հայրը և որդին նույն բնությունն ունեն, բայց միմյանցից տարբերվում են իրենց տարիքով, փորձառությամբ, գործով և այլն, յուրաքանչյուր զավակ, երբ ամուսնանում է և երեխա ունենում, ինքն էլ է հայր դառնում, բայց Սուրբ Երրորդության դեպքում այդպես չէ, ըստ ուղղափառ դավանության հայրը և որդին մատնանշում են անժամանակ պատճառականություն և հարաբերություն, որի մեջ չկա առավելություն և նվազություն, մեծություն և փոքրություն, այսինքն հայրը առավել է որդին նվազ կամ հայրը մեծը, որ չկա այդպիսի բաներս։ Նրանք ունեն նույն էությունը, բայց տարբեր անձեր են, հայրը, որդին և Սուրբ Հոգին երեք տարբեր աստվածներ չեն, այլ մեկ աստված, մեկ բնությամբ, մեկ աստվածությամբ, մեկ տերությամբ, մեկ իշխանությամբ, մեկ կամքով և մեկ ներգործությամբ, անձերի բնութենական նույնությունը արտահայտվում է նաև այլ եզրով, բնութենակից, այսինքն նույն բնությունն ունենալը, բնութենակից, այսինքն նույն բնությամբ է, էյակից, հարակից, երկրպագակից, համազոր, նույնագո, համապատիվ, համաբուն և այլն, այսինքն Սուրբ Երրորդության անձերին են վերաբերվում սրան։ Սուրբ Երրորդության անձերի համար օգտագործում ենք համագոյության եզրը, այսինքն նույն գոյություն ունեցող, որը բանաձևեց և ընդունվեց
325 թվականին Նիկիայի առաջի տիեզերաժողովում 318 հայտնապետներին տրված աստվածային հայտնության արդյունքում։ Համագոյությամբ եկեղեցին շեշտում է, որ հայրը և որդին նույն բնությունը և էությունն ունեն, ընդդիմանալով արիոսականությանը, որը պնդում է, թե որդին Աստված չէ, կրտսեր է հորից և թե կար ժամանակ և որդին չկար, այսինքն հայրը կար, բայց որդին չկա, հա, ուրեմն էլ ինչ Աստված, Աստված միշտ կա, դեմ ժամանակ չկա, որ Աստված չի եղել։ Սուրբ Երրորդության երեք անձերը տարբերվում են իրենց անձնավորական հատկություններով, ուստի եկեղեցու հայրերն ու վարդապետները շեշտում են, որ ինչ հորն է, նաև որդունն է, բացի հայրությունից, հա որդին ամեն ինչ է, բացի հայրիներից, ինչ որդունն է, նաև հոգունն է, բացի որդիությունից, հոգին որդի չի, և ինչ հոգունն է, նաև հորն է և որդունը, բացի հոգիությունից, այսինքն անձերն է տարբեր, մնացած ամեն ինչ նույնն է։ Երբ որդի Աստծո համար օգտագործում ենք ծնունդ եզրը, այն չպետք է հասկանալ մարդկային ծննդի նման, այլ ինչպես լույսից լույսն է առաջանում, կրակից կրակ, կամ ինչպես մտքից ծնվում է խոսքը, ուստի Նիկիական հանգանակում խոստովանում ենք, որ հավատում ենք մեկ Տեր Հիսուս Քրիստոսին, Աստծո որդուն, ծնված Հայր Աստծուց միածին, Աստված Աստծուց, լույս լույսի, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստծուց, ծնունդ և ոչ արարած։ Չի եղել ժամանակ, երբ չի եղել Հայրը, նմանապես չի եղել ժամանակ, երբ չի եղել որդին։ Սուրբ Երրորդության երրորդ տանձը Սուրբ Հոգին բխում է հորից և փառակից է որդուն, բխելով հորից, Սուրբ Հոգին չի դադարում Աստված լինելուց, նա կատարյալ Աստված է հոր և որդու նման, իր անձնավորական հատկություններով։ Հետևաբար համագոյության եզրը նմանապես վերաբերվում է նաև Սուրբ Հոգուն, այն սահմանվեց 381 թվականի Կոստանդնուպոլսի երկրորդ եզրական ժողովում, որը դատապարտեց Սուրբ Հոգու աստվածությունը չընդունող մակեդոնականությունը։ Հավատամքում Սուրբ Հոգու մասին ասում է, հավատում ենք և Սուրբ Հոգուն, անեղին և կատարյալին, որ խոսեց օրենքում մարգարեների և ավետարանների մեջ, ով իջավ հորդանան, քարոզեց առաքյալների միջոցով և բնակվեց սրբերի մեջ։ Այս նույն Սուրբ Հոգին էր, որ արարչագործության ժամանակ շրջում էր ջրերի վրա, նույն Սուրբ Հոգին էր, որ հոգեգալստին իջավ առաքյալների վրա, և նույն Սուրբ Հոգին է, որ այսօր գործում է եկեղեցու մեջ։ Ուրեմն, սա առաջի ուսուցումը, առաջի ուսուցումը, որպես սովորի ամեն մի մարդ, որ քրիստոնյա պիտի լինի, պիտի մտածի Սուրբ Երրորդության վարդապետությունն է կամ ուսմունքն է։ Երկրորդ ինչ պիտի իմանա, արարչություն և արարածների ստեղծում։ Ինչ է սա իր մեջ ներառում։ Աստծո անսահման սիրո, բարության և ողորմության արդյունքն է ողջ արարչագործությունը, որը ուղափառ հավատքի խոստովանության կարևոր կետերից է։ Աստված արարիչ է երկնքի և երկրի, երևելի և աներևույթ արարածների, տեսանելիների և անտեսանելիների, տեսանելի և անտեսանելի աշխարհների։ Վեցօրյա արարչագործությունը նկարագրված է Աստվածաշնչի ծննդոց գրքի առաջին երկրորդ գլուխներում։ Աստված ամեն օր
ստեղծում է ինչ որ բան կամ բաներ, որոնք բարի են եւ կատարյալ։ Բարի ասելով Աստվածը շուտ հասկանում է, որ ողջ արարչագործությունը բարի է, քանզի նա արարչի գերագույն, քանզի նրա արարիչը գերագույն բարին է, ասինքն Աստված։ Սուրբ գրքում օգտագործված օր հասկացողությունը ամենայն հավանականությամբ պետք է ընկալել ոչ թե այժմյան 24 ժամյա տևողությամբ, այլ ժամանակ եւ շրջան իմաստով, որ ասում է առաջին օր, երկրորդ օր, երրորդ, այսինքն դա պետք է օրվա օրվա հետ նույնացնել, այլ պետք է ընկալել որպես ինչ-որ մի ժամանակահատված, ժամանակ կամ շրջան իմաստով, հատկապես որ առաքյալն էլ ասում է տիրոջ համար մեկ օրը ինչպես 1000 տարի է եւ 1000 տարին ինչպես մեկ օր։ Ըստ եկեղեցու հայրենի Աստված ամեն ինչ ստեղծեց ոչնչից եւ անգոյությունից։ Նա իր երկնքին եւ երկրին, այնտեղ ապրող արարածներին, հիշիր, որ Աստված նրանց ստեղծել է ոչնչից, Մակաբայցների գրքում ասում։ Իսկ թե ինչպես եղավ այդ ամենը, Սուրբ գիրքն ասում է. «Ասաց եւ ստեղծվեցին, հրամայեց եւ հաստատվեցին»։ Սաղմոս ծննդոց գրքի առաջին գլխի առաջի համարում կարդում ենք. Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, իսկ հայր մերի մեջ խնդրում ենք, որ նրա կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Նկատի ունենալով վերոգրյալը, Սուրբ հայրերը երկինք բարի համար նշում են, որ այստեղ խոսքը ոչ թե տեսանելի երկնքի մասին է, այլ անտեսանելի երկնքի, ուր բնակվում են նաև հրեշտակների 9 դասերը, որոնք ստեղծվեցին Աստուն փառաբանելու և օրհնելու համար։ Սուրբ Պողոս առաքյալն ասում է. Նրանով ստեղծվեց այն ամենը, ինչ երկնքում է և երկրի վրա, ինչ երևում է և ինչ չի երևում, թե գահերը, թե տերություններ, թե պետություններ, թե իշխանություններ, և ամեն ինչ նրանով և նրա համար ստեղծվեց Կողոսացիների թուղթ։ Հրեշտակները երկնաբնակ են, անմարմին, անմա, անսեր, իմացական, մշտաշար, մանկություն և ծերություն չունեն։ Հրեշտակները աննյութական լինելով կապված չեն նյութի և նյութականի հետ։ Հրեշտակների մի մասը, օգտագործելով անձնիշխանությունը, ապստամբեց Աստծո դեմ, ընկավ երկնքից, գտնավորեց, որվեց չարը։ Ուրեմն չարը ինչպես սկիզբ առավ, շատեր արցում են ասում, «Բա որ ամեն ինչ Աստված է ստեղծել»։ Ուրեմն չարին էլ Աստված ստեղծել։ «Բա որ Աստված է ստեղծել, ո՞նց են ասում բարի ամեն ինչ, եթե ասում չարը»։ Եվ այստեղ ինչ ասում, ասում է հրեշտակների մի մասը, օգտագործելով իր անձնիշխանությունը, այսինքն ազատ կամքը, իր անձնիշխանությունը ապստամբեց Աստծո դեմ, ընկավ երկնքից և սկզբնավորվեց չարը, այսինքն դարավ չարը, այդ չարը էս է, Աստծո կամքին հակառակ գնալ և ապստամբել Աստծո դեմ։ Ընկած հրեշտակներին անվանում ենք նաև դևեր։ Չարը բնություն չէ, այլ վիճակ, չարը բնություն չի, վիճակ է, մարդու կարա լինի չար վիճակի մեջ, բայց մարդը չար բնություն չունի, վիճակով կարա լինի չար, բայց այդ հետո վիճակը կարա փոխվի, բարի դառնա, բնություն չի։ Չարը բնություն չէ, այլ վիճակ, մարդու ազատ կամքի դրսևորումը և բարու բացակայությունը։
երբ իր մարդ իր ազատ կամքով մերժում է բարին, հա, հայտնում է ինքը չարի մեջ։ Եթե դևերը ամեն կերպ ցանկանում են շեղել մարդուն Աստծու և Աստված աջո արարքներից, ապա հրեշտակները պահպանում են մարդուն դեպի Աստված ուղեկցելով։ Արարչագործությունը Սուրբ Երրորդության արտաքին առաջին գործն է։ Ծննդոց գրքի առաջին տողերում իսկ բացատրվում է Սուրբ Երրորդության թաքնված խորհուրդը, երբ ասվում է. Աստված ստեղծեց, նկատի ունի Հայր Աստծուն, Աստծո հոգին շրջում է ջրերի վրա, Սուրբ Հոգի Աստծուն, Աստված ասաց, որդի Աստծուն, Աստված ասացը, որդի Աստծուն, որտեղ որդի Աստծուն ի՞նչն է, Աստծո խոսքը, ասաց խոսքը, որդի Աստծուն, Հովհաննես Ավետարանիչն էլ որդու Աստծուն նույնացնում է խոսքի հետ, ասելով, ամեն ինչ նրանով եղավ և առանց նրա չեղավ ոչինչ, որ եղել է։ Արարչագործության թագն ու պսակը մարդն է, որի ստեղծումով էլ ավարտվում է այս ամբողջ գործընթացը։ Սուրբ Երրորդությունը մասնակից է մարդու արարմանը։ Մարդ ստեղծենք մեր կերպարանքով և նմանությամբ։ Եվ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով և նմանությամբ։ Այսինքն, բանականությամբ, ազատ կամքով և անմահ հոգով, Աստված անմահ մարդուն տվել անմահ հոգի, Աստված բանական է մարդուն տվել բանականություն, Աստված ազատ է ինքնիշխանը, մարդուն տվել ազատ կամքին, ինքնիշխանություն, այսինքն ինքն է որոշում, ինչպես պահի իրան, ինչպես ապրի, ինչ անի, ինչ չանի։ Մարդու կոչումներ հավատարմությամբ պահել կապն իր արարչի հետ, նրան ճանաչել, ձգտել և ամեն վարկյան զգալ Աստծո ներկայությունը։ Մարդը վեր է բոլոր ստեղծագործություններից իր նշանակությամբ և առաքելությամբ։ Աստված մարդ սերտ հարաբերությունը խզվեց մեղքի պատճառով, երբ մեր նախածնողներն անհնազանդ գտնվեցին Աստծո հանդեպ։ Այս պատճառով մարդը ոչ միայն զրկվեց Աստծո ներկայությունը զգալու և վայելելու երանական վիճակից, այլ նաև արտաքսվեց դրախտից, դառնալով մահկանացու։ Չնայած սրան, Աստված շարունակում է նախախնամել աշխարհն ու հատկապես մարդուն, առանց որի մարդը պարզապես կկորչի։ Նախախնամել ինչ է նշանակում, անընդհատ պահել, պահպանել, անընդհատ հոգ տանել, օդ տալ, ջուր տալ, հաց տալ, սիրտը աշխատացնել, որ Աստված դադարի նախախնամել մարդուն կամ աշխարհը, աշխարհը ոչինչ չի անում։ Այսինքն Աստված ոչ միայն ստեղծել ամեն, այլ նաև Աստված մեզ նախախնամում է, այսինքն անընդհատ պահում պահպանում է, անընդհատ կյանք է տալիս։ Մարդու կոչումներ հավատարմությամբ պահել կապը իր արարչի հետ, նրան ճանաչել, ձգտել ու ամեն վարկյան զգալ Աստծո ներկայությունը։ Այսօր էլ է մարդու կոչումներ ճանաչել արարչին, անընդհատ կապը պահել կապը արարչի հետ, ճանաչել, ձգտել և ամեն վարկյան զգալ Աստծո ներկայությունը, որովհետև երկնքի արքայությունը դա կատարյալ վիճակ կլինի, մարդը անընդհատ Աստծո հետ կլինի, եթե այստեղից սկսում է ամեն ինչը, երկնքում այդպես չի լինի։